Շնորհակալ եմ, մեծարգո պարոն նախագահ։ Սա իմ առաջին ելույթը չի, բայց այս գումարում առաջինն է, շնորհավորում եմ ձեզ։ Ես նախատեսում էի խոսել այլ ժամանակ, բայց մի քանի ելույթներ ուղղակի չկարողացա չանդրադառնալ, բայց կուզեի մի խորհուրդ տալ տիկին Հովսեփյան, եկեք չմտնենք այդ դաշտ, թե ով ինչա տվել։ Որովհետև եթե դա ենք դարձնում հայրենասիրության ու դա է տարբերելու ինձ ավելի հայրենասիրության, ես ակամայից հիշեցի այրի կնոջ պատմությունը, երբ հուսով եմ տեղյակ եք կամ ծանոթ եք, երբ Հիսուսը նստած է եւ հարուստները գալիս հարյուրապատիկ ավել գումար են տալիս, մի այրի կին ընդամենը 2 կոպեկ է տալիս, եւ Հիսուսն ասում է, այս կինը ավելի շատ տվեց։ Եկեք այդ դաշտ չմտնենք եւ դա չհամարենք որպես, որովհետեւ ես իհարկե միլիարդ չեմ տեսել իմ կյանքում, հուսով եմ կտեսնեմ, բայց օրինակ ես գիտեմ, որ 4 միլիարդով կարելի է ոչ թե 5 դպրոց կառուցել, այլ օրինակ առնվազն մի 800 դպրոց կարելի է կառուցել։ Բայց ես օրինակ չեմ ասի երբեք, որ ես համարում եմ ինչ-որ մեկը հայրենասեր չի, որովհետև ինքը իր ունեցած, ասենք, չգիտեմ, գումարով 800 դպրոց մեր երեխաների համար չի կառուցում։ Էլ չեմ ասում, որ կարելի է այդ 4 միլիարդով, օրինակ, ընդհանրապես Հայաստանում վերացնել ծայրահեղ աղքատներին, բոլորին, բոլորին, բոլորին Երևանում բնակարան տալ, մի հատ էլ Լառնակայում տոմս առնել, Գյումրի Լառնակա, ասել գնացեք հանգստած։ Դրա համար եկեք դրա մեջ չմտնենք։ Բայց քանի որ խոսեցիք, նաև պարոն Կապտյան, դուք էլ խոսեցիք, կարծեմ մեջ բերեցիք Ադրբեջանի կրթության նախարարի խոսքերը, թե հայտարարությունը, շատ լավ է որ հետևում ենք, բայց ես ուզում եմ, որ հիմա էլ եկել եք խորհրդարան եւ նաև ուշադրությամբ հետևենք, թե օրինակ մեր Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության նախարարն ինչ է ասում, ինչ է ստորագրում։ Օրինակ իր մի հատ ստորագրությամբ առարկա է ստեղծվել։ Հասակակիցներ են մեր երեխա, մի քանի տարի հետո անցնելու են։ Կոչվում է Իմ հայրենիքը։ Քարտեզը արդեն երևի ամեն ինչ հուշում է, չէ՞։ Խնդրում եմ, էլ չգաք ասեք, որ մենք ինչ-որ բան ուրանում ենք, որտեվ այս առարկան, որը Իմ հայրենիքն է կոչվում։ Նոր առարկա է, նոր դասագիրք է, թվականը ասեմ, 2024 թվականին է տպագրվել, 2024 թվականին։ Ու այն ինչը որ պարոն Եղոյանն է ասում, ինչը պարոն Ռուբինյանն ասաց, այդ տրամաբանության մեջ է։ Չորս երեխաներ են, որոնք ինչ-որ միջոցառման ժամանակ շատ գեղարվեստական դասագիրքը տանում, հանդիպում են։ Ի դեպ, մեկը նրանցից Արցախից է, գրած է, որ ես Արցախից եմ, Վան գյուղից, ու շրջում են, ասում, արի շրջենք մեր պատմական հայրենիքով։ Ու այդտեղ նկարագրում է, թե որն է հայերի պատմական հայրենիքը։ Ասում է, օրինակ, դա հայկական լեռնաշղթան է։ Այդ մեկը ձեզ այն շուտ ասաց, ուրանում ենք Արարատը, գրած է։ Մեր նախարարի կողմից հրատարակած գրքերով, սա դպրոցական դասագիրք է, նոր առարկա։ Ну կամ կարող անունն է փոխվել, այն ժամանակ հայրենագիտություն էր, հիմա կոչվում է Իմ հայրենիք, բայց դասագիրքը նոր է։ Ու նկարագրում ասում, հայկական լեռնաշխարհի ամենաբարձր լեռը Մասիսն է կամ Արարատը։ Այս սովորում են, պարոն Ռուբենյան ասաց, այդ պատմության տեսանկյունից, այսինքն ոչ մեկ որևէ բան չի ուրանում։ Ես խնդրում եմ, գոնե այս դասագիրքը մի հատ է չեմ կարող ձեզ տալ, բայց հուսով եմ առիթ կունենանք, հա լավ կփոխանցեմ, որտեվ ինձ էլ է շատ հետաքրքիր, ես էլ եմ շատ հատկապես դպրոցական դասագրքերի մասով, այդ թվում աշխատանքի բերումով շատ եմ կարդացել։ Այս ընդամենը էս է ուզում ասել, պարոն Աբրամյան, այստեղ է թե դուրս եկավ։ Նախորդ անգամ պարոն Խաչատրյանի հետ առաջարկը արել եմ։ Հիմա էլ ձեզ եմ անում։ Չգիտեմ ինչ ընտանիքի ձեր քանակը, բազմազավակ ընտանիք եք, բայց օրինակ երբ որ խոսում ենք պետական պարտքից, կարող ենք օրինակ վերցնել 2017 թվականին ձեր գույքը, հաշվենք այդ ժամանակ շուկայական գնով ինչքան ա եղել, ես առնեմ այդ գույքը ձեզանից ու համաձայնվեմ փակել այն ձեր ասած բանաձևով պետական պարտքը, որ ավելացել է, այդ ավել մասը ես փակեմ, կտաք ինձ ձեր գույքը։ Ինձ թվում է չեք տա, որտեղ 2017 թվականին այն գույքը, որը որ դուք ունեցել եք, վստահաբար արժեցել է պայմանական 50,000 դոլար։ Հիմա ասենք այդ գույքը հաստատ ավելի է շատացել, քան այդ ձեր ասած այն պետական պարտքի մի քիչ ավել մասը։ Ես տնտեսագետ չեմ, կարող դուք ինձանից ավելի լավ ասեք, բայց ես հասկանում եմ մի բան։ Այո, 2017 թվականին այն տունը, որ հայրական, որ ես ապրում էի, կարող է մաքսիմում 40-50 հազարն էր։ Հիմա շուկայական գինը 120 հազար դոլար է։ Ասենք 5 հոգանոց ընտանիք ենք, այդ բանաձևով ավելացել է 20 հազար դոլար մեր պետական պարտքը ամեն մեկից վրա։ Բայց մեր տունը ինչքան ավելացել չէ։ Արեցի պարոն Խաչատրյանը ինչ ասեց, չընդունեց։ Դպրոցների մասով ինձ թվում առիթ կլինի խոսել, հարգենես ոչ մի բան այդ հերոսների նկարներ չի հանում։ Գիտեք ինչն է հանվում։ Հանվում է այն, որ անհարգալից վերաբերմունք է ինձ թվում, երբ որ դպրոցի տնօրենի անունը ասենց ոսկե այն բանով գրած է, բայց այդ հերոսների այդ հատվածը ինչ որ ցենց նամշոտ, քանդած պատերով եւ դա անվանում ենք ինչ-որ հատված, որտեղ մեծարում ենք մեր։ Այ դա փոխվել նախարարի կարգադրությամբ։ Ասվել է, որ չի կարելի այս իրավիճակում եւ նոր կառուցվող մեր դպրոցներում խնդրում եմ գնացեք տեսեք, թե ինձ թվում է առնվազն այն իմ ասած տնօրենի եւ այդ հատվածի, ասենք, այդ վերանորոգումը կլինի, լուսավորությունը կլինի, պատշաճ վերաբերմունքը կլինի, չի տալու։ Եւ նաեւ շատ խոսվեց այս ընթացքում, քանի որ ժամանակ ունեմ, լայքի համար հանել։ Այս որ ասում եք, ես 2018 թվականն եմ հիշում։ Ուրեմն այս դահլիճում կա մարդ, ում իրոք պատժել են էլ, ու ինձ թվում է դա մեծ պատիժ է եղել իր համար, որովհետև լինել դաշնակցական եւ դաշնակցությունից հեռացնել, ինձ թվում է դա պատիժ է։ Այդ մարդը հարգարժան պարոն Աղվան Վարդանյանն է։ Այ իրան Տիկին Խամոյան պատժեց դաշնակցությունը, գիտեք ինչի համար։ Նիկոլ Փաշինյանին չընտրելու համար։ Ես չեմ ասում վատ են արել, գուցե լավ են արել, մի հատ է պիտի պատժեն, բայց երբ որ գալիս եք այստեղ ասում եք, ախր դուք Նիկոլ Փաշինյանին դեմ լինելու համար մարդուն պատժում եք, Աղվան Վարդանյանը ձեր կողքն է նստում, հարգելի, այս մարդուն հանեցիք դաշնակցությունից։ Օրինակ, պարոն Կարապետյանը ներկա չի եղել, այդ բացակա եղել, չի քվեարկել։ Մավել Գրիգորյանը կողմ է քվեարկել։ Եվ այդ պարկի թեմայով հա մի բան էլ ասեցի, կարող է սխալ լինեմ, ասեք, ես դեմ չեմ, էլի, որ ասենք ինչ-որ բաներ կա, որ ես չիմանամ։ Բայց օրինակ ինձ թվում, այս դահլիճում ամենահարուստ մարդը, ամենաշատ պարտք ունեցող նաև մարդն է, ժողովուրդ։ Երբ որ գալիս եք պարկից եք, ես վստահաբար, պարոն Կարապետյան, 2017 թվին ձեր վարկերը ավելի քիչ էին, քան հիմա, չէ՞։ Ինձ թվում է, հա, այդ բիզնեսի տրամաբանությունն է տենց։ Դու չես կարող, եթե դու 2017 թվին ունեցել ես X միավոր եւ X, Y միավոր վարկ, 10 տարի հետո էլ այդ X միավոր եւ Y միավորը, ուրեմն դու բիզնեսմեն չես, էլի, ուրեմն տենց որ յոլա գնացում։ Հեծը վարկի տակ ա եղել, չէ՞։ Ինչքան որ մամուլից եմ կա, չէ, այս վատ կոնտեքստում չեմ ասում, բայց որ գալիս ասում եք պարկ, պարկ, ասում եմ, ես կերազեմ, որ ինչ որ մի օր իմ վարկը լինի ոչ թե հիմիկվա նման 32 միլիոն դրամ, այլ 33 միլիարդ դոլար։ Որովհետև այդ կնշանակի, որ ես ինչ որ բան ինձանից ներկայացրել եմ, որ ինչ որ մեկն ինձ 33 միլիարդ դոլար տվել է։ Խնդիրը իմ կարծիքով ոչ թե այդ վարկի չափն է, այլ այդ վարկը կարողանում ենք սպասել։ Այ պրոբլեմա, վարկի տոկոսները պրոբլեմա, առնվազն մեր խմբակցությունը եւ նախորդ իմ քայլ երկու օրենքներ ենք ընդունել, բայց էլի ոնց որ ժողովուրդը ասում է, չէ, ինչ որ այնտեղ ձևեր են գտնում բանկերը կամ այդ վարկային կազմակերպությունները, որ այն սահմանված կրկնակից մի քիչ ավել են դնում։ Եկեք մտածենք ոնց անենք, որ իսկապես այդ մարդ որ գնա վարկ վերցնի, չդառնա 90%։ Որտեւ մեզանից ոչ մեկ բանկ չունի, գոնե այս խորհրդանում արդեն չունի եւ որևէ կաշկանդվածություն չկա։ Մի վայրկյան տեսնեմ, այլ բան չեմ մոռացել։ Չէ, չէ, չէ։ Հա, եւ մի միտք կար, որ սենց հա, սենց բաներ անում էլի։ Էդգար Ղազարյանն ասաց, ու սենց ոնց որ մեր ամոթանք տար մեզ, որ այնքան վատն ենք մենք, որ պատերազմից հետո տուն ենք առել։ Ինձ թվում է, հայ զինվորի մահը ուզող մարդը եւ պատերազմից հետո այդ երկրում տներ չկառուցող կամ տներ չգնող մարդիկ իրանք նույնական պիտի լինեին, ուրիշ բան չէր կարող։ Որովհետեւ վստահաբար միայն թշնամին կուզի, որ պատերազմից հետո կամ պատերազմի ընթացքում այն կլինի, որ այդ երկրում այլևս տներ չկառուցվեն եւ չառնեն։ Ես թիվը հանեցի։ Ի դեպ, պարոն Աբրամյան, շատ հետաքրքիր էր, պետք է հասկանալ որտեղից է այդ վիճակագրությունը, որտեւ այնտեղ մի քիչ բաներ ա փոխվել, բանաձևեր ա փոխվել, բայց ես դրանից չեմ հասկանում, կարծում եմ մեր համապատասխան հանձնաժողովը կասի։ Բայց օրինակ 2020 թվականից հետո, այդ որ ասում եք տենց ՔՊ-ն տուն ա վարկով վերցրել, առնվազն 40,000 ընտանիք միայն նորակառույց շենքերում բնակարան ա գնել, ու ես կարծում եմ դա լավ է։ Այդ թիվը պիտի դառնա 80,000, որովհետև նորից եմ ասում, իմ կարծիքով այն պետությունը, ով մեր վերանալն ա ուզում, իր գերնպատակն ա, որ այստեղ տներ չկառուցվեն, տներ չառնեն։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսանյան, ներողություն եմ խնդրում, որ 10 րոպեից վերջին 1 րոպեն եմ խոսում ձեր մասին։ Ես իսկապես կարծում եմ, որ մենք ինչ եկել եք խորհրդարան, միասին իրար կողք ենք նստել։ Ես կարող եմ ասել, որ դուք լավագույն հայ օրինակներից մեկն եք իրա վրա աշխատելու, իրա վրա սովորելու եւ այն քաղաքական, հայերեն բառը չեմ կարող համարժեք գտնել, քաղաքական նյուխը ունեք եւ վստահ եմ ձեր նոր պաշտոնում դուք նույն ջանասիրությամբ եւ նույն աշխատասիրությամբ այդ պատասխանատվությունը կտանեք։ Հաջողություն ձեզ։